Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ որոշեցինք անցկացնել սեմինար, որը կապված է ֆիզիկական պատրաստվածության հետ։ Սեմինարը անցկացվում է առաջին անգամ, մասնակցում են 29 մարզիչներ, քանի որ աղջիկների կենսաբանական ռիթմերը շատ կարևոր են ծանրաբեռնվածությունը հաշվի առնելու համար։ Դրա համար որոշեցինք ավելի խորացված սեմինար անցկացնել, սկսած բջջային մակարդակից մինչև հյուսվածքներ, ընդհանուր օրգան համակարգեր ու պլյուս պերիոդիզացիա, թե ինչպես կարելի է ստացած ինֆորմացիան պրակտիկ կիրառել մարզումային ցիկլերը կառուցելիս, թե նախապատրաստական շրջանում, թե մրցումային։ Նաև հաշվի ենք առել հենաշարժողական ապարատը, ֆիզիոլոգիական տարբերությունները աղջիկների և տղաների։ Իմ կարծիքով, եթե մարզչական շտաբը կարողանա ավելի խորացված օգտագործի ստացած ինֆորմացիան, հստակ ավելի քիչ վնասվածքներ կունենանք, ու պլյուս մեր մարզիչները սեմինարը ավարտելուց հետո հստակ մեթոդաբանական ձեռնարկ կունենան, որը կարող են իրենց մարզումներում օգտագործել։ Սեմինարին վաղուց էինք սպասում, քանի որ այս թեման, ֆիզպատրաստվածությունը կանանց ֆուտբոլում, ամենաանհրաժեշտ և ամենասպասված թեմաներից էր։ Սկսել ենք մարդու անատոմիայից, ֆիզիոլոգիական կառուցվածքից և վերջացնելու ենք ըստ օրակարգի ջիմի, մարզասրահի և դրսում պրակտիկ մարզումներով։ Շատ քիչ թիմեր կան, ովքեր որ ունեն ֆիզպատրաստվածության մարզիչներ, հետևաբար այն գիտելիքները, որը որ այստեղ ստանում ենք, ամբողջությամբ կիրառվելու է, այսինքն մենք որպես գլխավոր մարզիչներ, նաև ֆիզպատրաստվածության մարզիչների դերն ենք կատարում ու այս թեմաները ամբողջությամբ անհրաժեշտ են լինելու։